Բարեկամներս, տեսնենք, թե ինչ է գրված Երեմիա 49:4-ում։ Ինչ ես հովիտներով պարծենում, հովիտդ ջրի պես գնաց, ով ապստամբ աղջիկ, որ ապավինել էիր քո գանձերին, ասելով. «Ո՞վ է գալիս ինձ վրա»։ Մի արեք դա, ասեք. «Շնորհակալություն, Տեր, որ իմ կողքին ես»։ Սկսեք ձեր կյանքը նորովի, եթե սխալ եք գործել։ Աստված սիրում է ձեզ և նա կօգնի ձեզ, բայց արեք դա ճիշտ ձևով։ Երբ զգում եք չար ուժերի ամենափոքր ներկայությունը, անմիջապես հետ քաշվեք։ Աստված ձեզ հետ է։ Աղոթենք։ Հայր, ես օրհնում եմ այս մարդկանց։ Ես հրամայում եմ, որ ամեն չարիք հեռանա հենց հիմա Հիսուսի անունով, և դուք ասեք. «Ամեն, ես հավատում եմ»։ Եղեք Աստծո օրհնությունը։